Ընկերներ, ողջույն, արդեն կամաց-կամաց կտեղադրեմ քերականական նաև մյուս հատվածները, ինչքան որ գրել եմ, ինչքան որ բաց եմ թողել, արդեն կամաց-կամաց կսկսեմ տեղադրել նաև քերականություն, այսօր ուղակի ուզում եմ տեղադրել Head Battery հետ կապված քերականական մաս իր վարժություններով, ուրեմն, Head Battery, Head Battery, նաև գրում եմ կանոնը, որ ձեզ եթե պետք լինի, անպայման նաեք, արտագրեք, գրեք ձեզ մոտ սովորեք. Head Battery անգլերենում նշանակում է լավ կլինի, Head Battery անգլերենում նշանակում է լավ կլինի. Կամ պետք է և հաճախ օգտագործվում է խորհուրդ տալու կամ նախա զգուշացնող նախազգուշացնելու խորտալու կամ նախազգուշացնելու համար երբ ինչ-որ բան անելն անհրաժեշտ է կամ ցանկալի է վատ հետևանքներից խուսափելու համար։ Ուրեմն, head better անգլերենում նշանակում է լավ կլինի կամ պետք է և հաճախ օգտագործվում է խորհուրդ տալու կամ նախազգուշացնելու համար։ Երբ ինչ-որ բան անել անհրաժեշտ է կամ ցանկալի է վատ հետևանքներից խուսափելու համար։ You had better study for the exam. Լավ կլինի, որ պատրաստվես քննությունների։ Այստեղ, այսինքն, you had better study for the exam, այսինքն լավ կլինի, որ պատրաստվես քննություններին, այսինքն խուսափես վատ արդյունքները ստանալուց։ Խորհուրդ է տալիս, լավ կլի պատրաստվես, որ խուսափես վատ հետևանքներից։ We had better leave now or will be late. Լավ կլինի, որ հիմա գնանք, թե չէ, ուշանանք։ Ուրեմն, այստեղ ցույց է տալիս, լավ կլինի, որ գնանք, թե չէ, ուշանանք։ We had better leave, իրենք իրենց խորհուրդ են տալի, ավելի շուտ գնանք, որ չուշանանք։ Ուրեմն,
Ուրեմն այստեղ ուշադրություն դարձնենք, որ չնայած head bar-ը անցյալ է, բայց head bar-ը վերաբերվում է ներկային կամ ապագային, այսինքն head-ը չենք թարգմանում, այստեղ we had օրինակ we had better live now չենք կարող ասել, մենք լավ կլիներ մեկնեինք, այլ թարգմանում ենք ներկայով կամ ապագայով, լավ կլինի գնանք, թե չէ ուշանանք։ Անպայման նշեք, որ head better-ը թարգմանում ենք ներկայով, այլ ոչ թե անցյալով։ Մի քանի օրինակները պատրաստել, այստեղ միասին գրենք։ Ուրեմն առաջինը you had better discuss the exam նորոգությունը issue with someone else. I don't have enough time. Sorry. Ստեղում այը գրենք մեծատար թողուկվի. I don't have enough time. Sorry. Լավ կլինի թարգմանությունը, լավ կլինի որ խնդիրը քննարկես մեկ ուրիշի հետ, ես շատ ժամանակ չունեմ կներես։ Ուրեմն այստեղ head better-ը արտահայտությունը խորհուրդ է տալիս կամ հուշում է, որ ավելի ճիշտ կամ արդյունավետ կլինի ուրիշի հետ քննարկել խնդիրը, քանի որ ինքը ժամանակ չունի։ Երկրորդը you had better, այստեղ արդեն ժխտականի մասին խոսենք, had better not, not-ից հետո հիշեք, եթե had better ունեք, not-ից հետո to չկա, not say, այստեղ կարմիր ու անպայման նշեմ, որ not say, այսինքն to չկա, not say such awful words to your friends. Լավ կլինի, լավ կլինի, որ այդպիսի սարսափելի խոսքեր չասես ընկերներիդ։ Այստեղ արտահայտությունը նշում է, որ վատ հետևանքներ խուսափելու համար ավելի լավ է չասի նման բառեր ընկերներին, նախազգուշացնող է սա։ You had better give up eating junk food. It's not healthy. Լավ կլինի, որ հրաժարվես վնասակար սնունդ ուտելուց։ Ուրեմն այս արտահայտությունը հուշում է,
որ առողջության կամ այլ պատճառով ճիշտ կլինի դադարեցնել վնասակար սնունդ ուտելը։ Չորրորդ կետը. You had better be on time or we live without you. Լավ կլինի, որ ժամանակին գաս, թե չէ կգնանք առանց քեզ. You'd better be on time or we'll leave without you. Այստեղ had better արտահայտությունը նախազգուշացնում է, որ եթե ժամանակին չգաս, վատ հետևանքներ կլինեն, այս դեպքում կհեռանանք առանց քեզ։ Հաջորդ օրինակից վերցնեմ 5-ը. You had better not leave your laptop here. Ստորա վերջակետ, someone may steal it. Սա not leave կարմիրացնենք, որ հիշեք, not to leave չկա։ Լավ կլինի, որ այստեղ չթողնես not book-ը, ինչ որ մեկը կարող է այն գողանալ։ 6-րդը։ Որը այստեղ you had better not leave your laptop here, someone may steal it, այստեղ զգուշացնում որ հնարավոր ռիսկի մասին խորտալով չթողնեն նոթբուքը։ 6-րդը։ You had better get a taxi now, otherwise you may be late for your flight. Լավ կլինի, որ հիմա տաքսի վերցնես, թե չէ կուշանաս թրիչկից։ Որ մեր այստեղ այս արտահայտությունը օգտագործեն որպեսի խորհուրդ տա, արագ գործել հնարավոր բացասական հետևանքներից խուսափելու համար, այսինքն ուշանալու թռիչքից։ You'd better get a taxi now, otherwise you may be late for your flight. Լավ կլինի, որ հիմա տաքսի վերցնես, թե չէ կուշանաս թռիչքից։ 7-ը. It be windy. It might be windy today. You'd better put on your warm hat. Այսօր կարող է քամոտ լինել. Լավ կլինի, որ վերցնես
որ հագնես ներողություն։ Տակ գլխարկդ։ Այստեղ արտահայտությունը խորհուրդ է տալիս, որպեսզի տակ գլխարկ հագնի քամուց պաշտպանվելու համար։ 8-րդ կետը գնենք։ You had better not throw trash on the street. You may get a fine. Fine. Այստեղ անպայման better not throw it հետո նշենք, որ better not throw. Այլան եվ եսպես սայլ կարմրացնել։ Եկ ստեղել ունենք մի քանիսը կարմրացնենք head better այսքան արտացույցից հետո, որ չենք նշում not to leave head better-ից հետո չկա no head better not to չունենք։ Արդեն այդքանն էի վերցրել ուպես շղթում։ Լավ կլինի, որ աղբը չնետես փողոցում, կարող է դուգանվես։ Այսինքն, այս արտացույցը նախազգուշացնում, որ աղբը փողոցում թափելը կարող է բերել դուգանքի։ Ուստի ավելի լավ է այն չանել, չգցել աղբը, էլի։ Զգուշանալու համար։ You had better not go out tonight. There will be a storm. Անպայման նշենք այդ better not. Լավ կլինի, որ այս գիշեր դուրս չգաս, դուրս չգաս, փոթորիկ կլինի։ Կլինի։ Որմեր այստեղ, you had better not go out tonight, there will be a storm, լավ կլինի, որ այս գիշեր դուրս չգաս, փոթորիկ կլինի, արտահայտությունը խորհուրդ է տալիս, դուրս չգալ, հորդ առատ կլիմայական պայմաններից ելնելով, որոնք կարող են վտանգավոր լինել։ Եվ 10-րդ կետ։ You had better not eat so much chocolate. Այ ուտարը բաց եմ թողել։ Chocolate. It's bad for your teeth. Ուրեմն, լավ կլինի, որ շատ շոկոլադ չուտես, այն վատ է քո ատամների համար։ Ուրեմն այստեղ had better not eat-ը կարմիրով անենք։ Ուրեմն you had better not eat so much chocolate, it's better for your teeth. Լավ կլինի, որ շատ շոկոլադ ճուտես, այն վատ է քո ատամների համար,
Արտահայտություն նախազգուշացնում է, որ կարող է քաղցր ուտելը բացասաբար ազդել ատամների առողջության վրա։ Ուստի ավելի լավ է սահմանափակել շոկոլադի օգտագործումը։ Այսքանը հետբեթրուի հետ կապված։ Այստեղ մի նախադասություն կարծեմ չեմ թարգմանել, բաց եմ թողել։ It's not healthy, այն առողջարար չէ։ Այստեղ you had better give up eating junk food, it's not healthy, այն առողջարար չէ, չեմ թարգմանել։ Չէ։ Այսքանը։ Had a battery, had կապված։